Հայրենիքները սովորաբար թշվառ են իմ, եւ որքան թշվառ են ու խեղճ, այնքան ավելի շատ են հայրենիք։ Իսկ զորեղ ու հարուստ պետությունները սովորաբար կոչվում են իրենց անուններով, ասենք Անգլիա կամ Միացյալ Նահանգներ։ Եվ սովորաբար ոչ ոք չի մերնում նրանց կարոտից ու հալում բաշտին։ Իմ թշվառ հայրենիք կանչելով։ Այդ ցանկության դեպքում տոմսեր են պատվիրում իրենց հարմար ժամի եւ մեկնում են իրենց երկիր սովորաբար սուրճ խմելով եւ կամ թերթ կարդալով։ Հայրենի տները սովորաբար հերու են դին։ Քարքարոտու անտերանոց մի տեղ Աստծո աչքից հերու։ Սպասման մեջ պիտի բազում օրեր քնես ու զարթնես անհրապույր եւ լքված կայարանների չորչորուկ նստարաններին եւ ապա մեծ հաջողության դեպքում պիտի ճանապարհ ընկնես սովորաբար անպատեհ մի ժամի խորը գիշերով իրար վրա թափված բազմության մեջ կորսելով ոտիդ ու հաճախ նաեւ գլխիդ տեղը եւ ապա պիտի տեղ հասնես անպատեհ մի ժամի սովորաբար գիշերվա անհայտ մի ժամ որպեսի ճանապարհի մյուս կեսն հասնես ոտքով երբեմն պիտի բարձունքներ հաղթահարես կարճելով ծեպերից, երբեմն չոք սող գնաս, պիտի ձորեր մտնես, ուր հնարավոր չէ իջնել առանց պարանի օգնության։ Հայրենի տները սովորաբար կիսաքանդ են, ինչ իմաստ ունի նորոգելը կրկին, երբ քանդվելու է նորից, երկրաշարժից, հերթական և կամարորյա ռմբակոծությունից։ Կիսաքանդ տներ, լցված տնքացող պարավներով, անմարդ կնանիքով ու անթրաշ տղամարդկանցով, որոնց կյանքի մի կեսը անցնում է բանտերում, մի կեսը օտարության մեջ և մյուս կեսը հիվանդանոցներում, որտեղից սովորաբար գերեզման են տեղափոխում չստուգելով անգամ ողջ են, թե մեռած։ Հայրենիքում օրը սովորաբար մի եղանակ է ունենում ցուրտ դաժան ձմեռ, որը սովորաբար ավարտվում է քեզ հետ միասին։ Հայրենիքում օրը սովորաբար մի ժամ է ունենում, գիշերվա մի ժամ, որը սովորաբար 24 ժամ է տևում։ Հայրենիքն այնտեղ է, où սովորաբար խրմփոց է հնչում, կամ էլ քնից զզված երեխայի լաց։ Բոլորն են քնած, դերասանը բեմի վրա, երաժիշտը իր գործիքը ձեռքին, պատգամավորներն իրենց աթոռներին նստած և միտինգներում ցուցարարներն են քնած, ապահովության համար իրենց միկրոֆոններից ամուր պինդ կարճած։ Ահա թե ինչու հայրենիքները երազներով ու երազանքներով են բեռնեբերան լցված։ Սակայն ես հրաժարվում եմ վերջակետ դնել, որովհետև իմ այս երգը պիտի շարունակվի այնքան, քանի դեռ կաս դու, քանի դեռ ես կամ, բայց ես հավերժական հայն եմ ու Հայաստանը, ես ամեն ինչ եմ, ամենուր ու անվախճան։